Արցախի եւ Ադրբեջանի միջև բռնկված պատերազմական իրավիճակի մասին քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը նշում է փաստեր, որոնք անհերքելի են, ինչպես նաեւ անդրադարձ է կատարում Վիլսոնյան իրավարար վճռի արդիականությանը եւ Թուրքիայի ներգրավվածությանը այս պատերազմին, նշելով. Թուրքական պանթյուրքիզմի արևելյան արշավանքը նորագույն այս ժամանակներում նպատակ ունի հայկական պետականության վերացմանը, եթե պետականությունը վերանում է, ինքնին հայությունը ցրվում է։ Երբ ցեղասպան քաղաքականություն են ասում, մարդկանց մոտ առաջանում է ստերեոտիպեր, որ միտեղ կկռվեն, այդպես չէ, խնդիրը շատ ավելի արմատական է, հավելելով. Պանթյուրքիզմի վտանգը Ռուսաստանին պարտադրելու է ավելի շատ լայնացնել Հայաստանի հետ գործընկերությունը, ավելին տեսանյութում. Սա պանթյուրքիզմի արշավանքն է, պանթյուրքիզմի արշավանքն է, որը Օսմանյան պետականության վերականգնում չի, այլ արևելք քաղաքականության շարժն է։ Այս տենդենսը սկսվել է 1912 թվականին Բալկանյան պատերազմում Թուրքիայի ջախջախումից հետո։ Դուք հիմա չէ՞ նկատում եք, որ Եվրոպան անտարբեր է մեր պատերազմի անդեմ։ Ինչու՞, որտեվ մենք պետք է խորքերը հասկանանք, ոչ թե այսպես ինչ-որ բաներ բացատրեն, ձեռներ թափտանք, ինչպես անում են, որտեվ Եվրոպային ձեռնտու է, որ թուրքական տարր արևելք շարժվի, ոչ թե իրենց մոտ բնա։ Հիմա ստացվել, որ նրանք արևելքի նորից ճանապարհն են բացում, ինչպես 18 թվին։ Անալոգիան շատ հստակ է, 18 թվին, 20 թվին շարժվում են արևելք, կասեցվեց ինչ-որ ժամանակ, հիմա նորից նոր արշավ տեսեք, և դրա համար ուշադիր եղեք, ռազմական գործողություններ Արցախյան հատվածում հիմնականում ծավալվում են Ջրականի կամ Ջաբրայիլի Հադրութի հատվածում, Արաքսի հովտում, ինչն է նպատակը, ուրեմն ահռելի քանակությամբ զինտեխնիկա շպրտվում, ջախջախվում, բայց գալիս են բորեխի նման, գալիս են, ասենք թուրքը ադրբեջացին բավարար չի, այնտեղ վարսկաններ, ես մոջահետ եմ ասում, բայց իսլամիստներ, մոջահետներ, որ Ռուսաստանում սարսուռ առաջացնում աֆղանստանում, դա նրանց պետք է հիշեցվի, էլի, որ այն մոջահետն է սա։ Եթե հաջողություն են ունենում իրենց հասկացածով այս հատվածում, Արաքսի հովտով, ուրեմն ուղիղ Արաքսը քարտեզն այն եք, տեսնում եք, որ Արաքսի հովտով դուրս եք գալիս զորքի շարժով դեպի Մեղրի, Մեղրու միջանց կբացում եք, այսպես կոչված, և գրավում եք, Օրդուբադով միանում եք, այսինքն պանթյուրքիզմի հիմնական խնդիրը արևելքում այս հատվածում ի՞նչն էր, ցամաքային ճանապարհ առաջացնել Ադրբեջանի հետ, Մեղրու 46 կիլոմետրը և ուրեմն մնացած մինչև Հորադիս 170 կիլոմետրը, 210 կիլոմետրը վերանում է, սա պատնեշն է հայկական։ Այդ պատնեշը խորտակվեց, դուք Հայաստանի հետ այլևս հարց չունեք, Իրանից կտրվում եք, այնտեղ ֆոկուսնիկ թուրքամետ Վրաստանը, որը օրենտացիան ինքը վերցրել է 18 թվականի մարտի Տրաբիզոնի բանակցությունների ընթացքում Վրաստանի մասին, և նա թուրքական հստակ կողմնորոշում ունի։ Այդ խաղերը այնքանով են, որտեվ ինքը հավասարակշռում է թուրքական գործոնը հայկականի հետ զուգորդելով, այստեղ է, ուրեմն, և այդ կանով էլ չի խանգարում մեզ ուժանդակելով Ադրբեջանին, այսօր նա ուժանդակում է, Վրաստանի չեզոքությունը ուժանդակությունը Ադրբեջանի, չեզոքություն չի։ Ուրեմն, եթե նայում եք այստեղ, ինչ է լինում, եթե Մեղրու միջանց կբացում են, Հայաստանին կդադարում է լինել, ոչ թե ջախջախում եք, ինքը էլ չի լինում, որովհետև մնում է այդ պարկի մեջ Վրաստանից և վերջացած է, բաժանման հարց առաջանում, տարածքի կարող է այնպիսի գործարք լինել, ինչպես 21 թվին եղավ 21-ի Վրաստանի և Թուրքիայի միջև, ինքը Վրաստանը հայկական պետության հանդեպ չեզոքության պարագայով ստացավ ախալքալակի գավառը, միացրեց իրեն, գրավեց, որ դա Վրաստան չի, այդ ջավախը Վրաստան չի, և ջավախահայությունը վրացահայություն չի, վիրահայություն չի, նա ուրիշ բան։ Եղավ, այսինքն ես ուզում եմ, որ մեր լսարանը նաև վրացիների մեջ, նաև ուրեմն, ում ասենք, Իրանի իսլամական հանրապետության ղեկավարության մեջ, Ռուսաստանի, բայց առաջին հերթին մեր գեներալիտետը և ռուսական
գեներալիտետը իրանական այս երեք պետությունները հասկանան ինչ է կատարվում։ Ուրեմն այդ պետականության վերացումը փոխում է ամբողջ իրադարձությունը տարածաշրջանում։ Հիմա 18 թվականի Թուրքիան չի էս Թուրքիան, որը բավականին աճել է, զարգացել է, հետ կլանել է։ Թուրքական մշակույթը կլանող մշակույթ է, նա ստեղծագործական մշակույթ չի։ Դուք ոչ միտեղ չեք կարող ասել, ասենք այս գյուտը թուրքական է, բացի գենոցիդը։ Թուրքիան ունի համաշխարհային պատմության մեջ մի գյուտարարություն եւ դա գենոցիդի քաղաքականությունն է, ցեղասպանության հեղինակը, ծնողը, գործանողը թուրքն է, ուրիշ բան չի ստեղծել, բայց տեսեք ոնց է պատճենահանում։ Հետևաբես այստեղից է Ալիևի ասածը, որ վերջ, նա ինչ է ասում, ասում է ամեն ինչ կամ ոչինչ։ Եվ ռուս քաղաքականության մշակողների հին խապկանքային վիճակը Լենինից սկսած, դու ասում են այս շրջանները վերադարձրեք բան, հետո մնացած լավ կլինի, բայց դրանից հետո Հայաստան չի մնում, ի՞նչն է լավ լինելու մեզ համար, նաև իրենց համար, կասեմ ինչի համար։ Ուզում եմ ասել, այս հարցադրումը մենք այստեղ պետք է տանենք, դրա համար ես կհրատասեի գենոցիդ եւ այն չօգտագործել, դա սխալ ստերոտիպներ առաջացնում, մի քիչ ճարթեն, մի քիչ մնա եւ այլն, ուրեմն հայկական պետականության վերջացում։ Այստեղից էլ եզակի դեպքը համաշխարհային քաղաքական պատմության, պատերազմների ես վերջի շրջանի պատմության մեջ եւ մեր ժողովրդի հարավոր տարիների պատմության մեջ, այս անգամ ես կասեի, որ սա արյան կանչ է, հայ զինվորականի կռվելու որակ է, կատարյալ է։ Եթե նկատի ունենանք, որ Հայաստանը կողոպտվել է բաների, բանդայի կողմից, Ռոբերտա Սերժական, բանակը չի կազմակերպել, փողը կերել են, եւ մենք ունենք այն երկիրը, ինչ որ ունենք, բայց նաեւ այստեղ կա իրացիոնալ, այսպես ասեմ, հա, եթե Յունգի ուսմունքին գնանք, հոգեբանական են, անգիտակցականի վիճակը կա, որը շատ արագ ենթագիտակցականի մակարդակում ակտուալանում է, եւ ես հասկանում եմ ինչու համար հայ զինվորն այդպեսի բան է անում, այսպես կռվում են, ով է տեսել, ես Երևանում են ասում, չէ՞ Սեմուշկա չրտել, տանկերը խփում են, ոնց որ Սեմուշկա չրտել, դուք պարզ ռուսական, սովետական տանկը 12 հատ խփի մեկը, 15 հատ, 16 հատ, հիմա 5-6-ը դարձել է շարքային բան, հլը դուք ցույց տվեք, ասենք նույնիսկ այդ փառաբանված Իսրայելի բանակի գործողություններն է ծեւի բան կտեսնեք, անհատիմա, ես չեմ ասում մեր ոնց ասա, առաջագործական այն բանը, երևույթը, որտեղ ունեցավ 2 տարի առաջ, մեր հեղափոխությունը եւ 2 տարում բանակի վերակազմությունը գեներալիտետով, սա արդեն ուրիշ գեներալ է, այդ կողոպտիչ կոնսերվատորները չեն, շների հետ ապրողները, կամ արյուծի բաժին ուտողները, վերջացած է սա, եւ սա վերջ է լինելու, իհարկե երկիր մաքրվելու է, այստեղից են պատնեշը, որ առաջանում է հայ զինվորականության մեջ, թե չէ ուժերի հավասարություն, անհավասարությունը նայեք, պատկերացնում եք, խփում են, ոչնչացնում են, գալիս են եւ գալիս են հիմնականում Արաքսի հովտով եւ Մատաղիսի շուրջը ծավալվում իրադարձություններ, որի նպատակը նաեւ հայկական բանակին այդ նաֆտա կոմունիկացիոն, քաղաքագիտության կոմունիկացիոն այդ միջանցքից հեռացնելն է, ինչքան հեռացնեն, այնքան ապահով, այստեղ են երկու ճակատամարտը, մնացածն ասեց, եթե պետականությունը վերանում է ամեն ինչ, բայց ինձ թվում է, որ այստեղ է հենց նաև բանչուրկիզմը գերեզմանվում, սա նրա Վիեննայի պատերի տակ 1639-ին կանգնեցրին թուրքերին, որի հարվածային կենտրոնական զորամասային մասը Սոբեսկին էր, Լեհաստանի թագավորը, որի բանակի միջուկը հայկական զորամասն էր, չգիտեն, այս բոլշևիկյան գրականություն ավեր է գործել, ահավոր, այս գիտնական կոչվածը տասնյակ տարիներ փչացրել է, որովհետև իր հոգով ու սրտով չի գրել է թելադրված հյուսային մառախլապատ իրականությամբ, հիմա նույնն էլ հիմա հայ, տեսեք, զինվորականն է բանչուրքիզմի առաջ կանգնած, հիմա սրանից լավ զգալ, թե վատ զգալ, ոչ նաև, դա մեր ճակատագիրն է, դա մեր հայրենիքն է իր աշխարհագրությամբ, մեր միսիայով, որ քաղաքագրության վերականգնում է, եթե մենք այստեղ հաջողություն ունեցանք եւ ունենալու, եթե լավ կազմակերպվեցինք, մենք
համաշխարային մարդասիրական այդ կոնցեպցիաների տերն ենք տարնում, ինչը որ արժանի է այն Հայաստանին, որը Աստվածաշնչում կա, դա քաղաքակրթական երևույթ է, դա մշակութային երևույթ է, ամեն ինչից պատական են Նոյի, Նախիջևանի, իջև ընդեղի շնելու և հենց առաջի գործը խաղը վազտնգելու, շինարար, այսինք ստեղծագործ և դրանք վայելելու այդ պարագաները, որ կա Աստվածաշնչի պատկերների մեջ։ Ես կարծում եմ հաջորդ ինքն էլ է շշմել, ես եղած վիճակից և սովորաբար տարիքն եմ բերում, որ մեր երեխեք, նրանք նախ մեր երեխեքն են, բայց զինվորական են արդեն, այլևս բանակ է դա, ես մեր բանակը այսօրվա, ոչ մի ձևով նման չի Սերժի բանակի, Ապրիլյան պատերազմի բանակը չի, կողոպտված, թալ նվաստացած, հարուստ է աղքատի, բաժանված, իհարկե ես խնդիրը մենում էլ է, որ, բայց մնացածը ոգեղեն է, սա հեղափոխության ծնած մարդու բանակ է, գեներալ լինի թե երիտասարդ, սա ազատության տենչը հասկացած, դեմոկրատիա հայկական իմաստով ընկալած ժողովրդի պատերազմ է։ Հիմա ինչ է լինելու, եթե տեսեք սկսե 10-րդ օրը Ռուսաստանը տեսավ, որ այստեղ իրավիճակ կա, չէ, քորեին, խուլեին, չէ, ուրեմն ինչն էր հարցը, հաշիվ էր, որ այդ զինտեխնիկայի, այդ հզորության արշավանքը դեպի Արցախ, դե ինչ կան է, 150,000 ազգաբնակչություն, ես կան բանակ և այլն և այլն և այսպես, և հանդիպեցին մի դիմադրության, որ իրենց համար բացատրելի չի, ընկալելի չի, և երբ որ տեսան, որ այդ բանակ արդեն ինքը, ոնց ասեմ, մարտի դաշտում ոչնչացնում է հակառակորդի պոտենցիալը, և դա անսպար, ինչքան էլ հարուստենի անսպար չի կարող լինել, այստեղ հայտնվեցին որպես խաղալ, որպես կանգնեցնենք։ Եվ տեսակ որոշ մի արդյունք չստացվեց, որ դե թուրքի խոսքը որս է, կամ ռուսինը որս է, օրը մեկ խոսքերը փոխում են, որտեղ իրենք նայում են քաղաքությունից հայտնի միջազգային հարաբերություն հենքին, բալանսի փոփոխությանն են նայում, ուժի բալանսի, այս հաշվեքը շռի, փոփոխությունը ճշգրտումները մտցնում ընթացիկ գործողության մեջ։ Ես գիտեմ, որ այդպես լինելու է, Ռուսաստանը հիմա ավելի խոսեց, 11-ից հետո անընդհատ ավելի շատ է խոսում, ինչի համար, որտեղ հայկական զինուժի դիմադրելու այդ վարպետ դերվելու, իրենց բանակ այդ վիճակում չի, այսպիսի մարտեր մղի, մանանդ կրգնեմ, մեր ռեսուրսը նկատ ունեցեք, 10 տարվա, այս 2 տարի առաջվա վիճակը, և նաև պատկև է ստերոտիպ աշխարհ, որ սա ցեղասպանված մի ժողովուրդ է, գիշեր ցերեկ ողբի մեջ է, ինչ-որ կա էլի, բայց այս բոլորը ջնջված անցած բաներ են, և հիմա ինչ է լինելու, ռուսներն ինչու են ակտիվանում, այստեղ է մեր հարցը, Իրանի մասին չեմ ասում, որ միանշանակ է նրա, հիմա ինչ խոսի, չխոսի, ներքին ազդակն է, որ բանչուրկիզմը մահ է Իրանի համար, իհարկե շատ զոր է, շատ է, շատ ծուճի տալիս, և ուրիշ գործոններ կան, բայց բանչուրկիզմը, որը աթեիստական ուսմունք է, ինքը հանդես է գալիս Իսլամի դրոշով, բայց ինչպես ասում են, այստեղ հարիվ չկա, աթեիզ, այս գիշատիչությունը, թուրքական ֆաշիզմը կասեք, սա էտ է, ինչ որ կա, ուրեմն գալիս է և Իրանի մասին խոսել պետք չի, որտեղ իրենը հասկանալի է և բարյացականություն լինելու է միշտ, ավելին է լինելու, մեր դիմադրության, ուժեղացման, հետ ձուկընթաց, բարոմետրը բարձրանալու է։ Խնդիրը Ռուսաստանն է, մեր հոգեբանորեն հայերն առաջին անգամ տեսան, որ այդ ժողովուրդը ռուսական թքած ունի, կներեք, ուղղակի թքած ունի քո նվիրումին իր համար, ինքը քեզ օգտագործում են ժամանակ, երբ պետք ես 300,000 հայորդի է զոհվում 2-րդ համաշխարհային պատերազմում, հայրենական կոչվածով իրենց պատերազմում, այսօր 2 կամավոր չկա ռուսական ես մեր հետ, ինչ է կատարվում, ինչի համար, ուրեմն սրանք երախտագիտության գիտակցություն չունեն, հանեք մտներից հետ, հանեք, երկրորդը, այսինքն ինչքան լինեք քաղաքական իրադարձության շրջանակներում, իրենց հետ շատ ավելի կհարաբերվեք և արդյունք կունենաք, քան այդ ողբը, չգիտեմ, իրենց ինչ-որ բան հիշեցնելը։ Հիմա ինչն է հարցը, տեսեք ինչ է լինում, ենթադրենք հայկական պատնեշը չի լինում, մոջահեդների կամ իսլամիստ, որ անվանում են, սրանց հոսք է դեպի հյուսիսային Կովկաս, հյուսիսային Կովկաս մինչև այս կոմենգում արդեն տերրորի ակտեր կան, չէ, ահաբեկչության, ես իրենց ուզում եմ ասել, որ ես կարող եմ արտաքին տեսքով դրանք հաստատ գրեթե հավանաբար
փաստաթղթով չգիտող մոջահեդներ են, իսլամիստներ են։ Բայց ես վստահ եմ, որ դրանց հետ միասին այնտեղ անվան տակ դրանց մորթով գորշ կայլն է մտնում։ Այսինքն թուրքական հատուկ ծառայությունները մտնում են Հյուսային Կովկաս։ Հյուսային Կովկաս, իսկ այնտեղ հայտնի մի բան կա, որ այս 30 տարվա ընթացքում ոչ միայն այս Հայաստանի բանդանը երկիրը քայքայել, այլ նաև Թուրքիան ուրիշ գործ է արել 30 տարի Հյուսային Կովկասը տեղափոխել փափուկուշ, soft power։ Ինչ է, մեդրեսեներ, համալսարաններ, կրթական օջախներ, լավ տեսնում եք, թուրքական էժան փայլուն ապրանքներ, մշակույթ, ասենք սերիալներ, այն չէ, Սուլեյման ոչ թե ճիվաղը հրաշալին, եւ այսպես մուտք է գործել իսլամի տիրույթի մեջ գտնվող ժողովրդների մոտ, որոնք ոչ վաղ անցյալում ուրեմն չեչենական պատերազմ են տեսել ընդդեմ ռուսական տիրույթի, տիրապետության։ Ուրեմն սա խոսեցրեց Ռուսաստանին, գործնում է, վտանգը հասկացան, որ այս բացիլը, որը մոջահեդի անվան տակ տեսքով ընկնում է, բայց ես ենթադրում եմ թուրքական հատուկ ծառայություններն են մտնում սկզբից։ Պարզ է, որ այդ ամբողջի մեջ նրանք կուզենան իրենց հավատակիցների մեջ հետ լինեն, Արտաքինը չէ, Էրդողանը նեոոսմանիզմ է ներկայացնում, բայց ես ասում եմ, Էրդողանը նեոոսմանիզմ չի անում, այլ պանթյուրքիզմ է անում, ինչ երիտ թուրքերը, բայց շատ գրավիչ է, չէ, լինում ես աթեիստ հոգով սրտով, գործ ես անում պրակտիկ քաղաքականության մեջ, բայց հանդես ես գալիս հրապուրիչ իսլամի իրենց համար տեսքով եւ այլն։ Ահա այսպես, հիմա ինչ է սպասում Ռուսաստանին այս պարագայում։ Վստահ եղեք, մեր բանակի հստակ գործողությունները եւ Արաքսի հովտում դրանց լեշերի բռնելը այդ մի մասին մոջահեդներին փախնելու են։ Ուր են փախնելու, Հյուսային Կովկաս, իրենց արազատ։ Դրանց նաև թուրքական հետախուզություն ուղղորդելու են դեռ, որտեղ ինքը գործ է արել, չէ՞, եթե վերականգնում են թուրքական նախկին տիրույթները, չէ՞, վերականգնում են, բա Հյուսային Կովկասը մեջն է, չէ՞, եւ այսպես, եւ այնտեղ նախապատրաստվում է այս պայթյունը։ Ռուսները սա հասկացա, ես սա շատ շուտ եմ ասել, որ ես է լինելու, խոսեց Սատանովսկին, լավագույն արևելագետներից մեկը, խոսեց Զատուլինը, որ գրեթե հարայ հերոց է գցում, ես ինչ եք անում։ Հիմա շատերն են խոսելու, այն ծախված, սուտ գիտնական, քաղ տեխնոլոգ, չգիտեմ ինչ աղբը, որոնք կերակրվում են գուցե եւ թուրքական փողերով, հասկանում եք ինձ։ Հիմա ես արշավանքի մեջ, ահա այս վտանգն առաջացավ, բայց ես ուզում եմ ասեմ հետեւյալը, որ այստեղ չեչենական պատերազմ ու Բեսլաններ չեն խնդիրը, դա Ռուսաստանը կհաղթարի, այ եթե շարունակեն բլեֆը եւ մեզ հետ իբրև թե ռազմավարական դաշնակից են, իբրև թե մի քիչ ես, մի քիչ են, Ադրբեջանի հետ էլ բալանսի հավասարակշռման քաղաքականություն են վարում, դե արի բան հասկացի, այս պայմաններում իրենք կունենան շամիլի ղազավատը, որովհետեւ Հյուսային Կովկասը հայտնի է հակառուսական ապստամբություններով, շամիլ սրբազան պատերազմով։ Հիմա սա նույնիսկ, գիտեք ինչ կա, սա այսպես վտանգ է առաջացնում, խազարական եռանկյունի են ասում, այդ ստրատեգիական հատված աշխարհակաղական Ռաստովից, ուրեմն Աստրախան, Հյուսային Կովկասի լեռներ, սա խազարական եռանկյունին է, որի վրա հրեաները լավ բլեֆ են անում, նաև իբրև խազարներ իրենց հետ, իրենց նախնիներն են, այս բլեֆը Իսրայելի, իբրև թե դրա համար են իրենք Ադրբեջանին օգնում, այս երանգը կա։ Այս բանի վրա ինչ է լինելու, ոնց են դիմակայելու, մանավանդ կմեկուսացնեին սա, եթե այդ հզորությունը, ասեցի, իսլամական հետո չծաղկի, պարզ է Թուրքիան օժանդակելու է եւ այլն։ Եվ այսպես կա, այսպես բան, որ աշխարհագրությունը եւ քաղաքական պատմությունը գիտի Ռուսաստանի, պիտի իմանա, որ պանթյուրքիզմը չի առաջացել Թուրքիայում, պանթյուրքիզմը ծնվել է Ռուսաստանի թաթար մտավորականության ուղեղում, Կազանի թաթարների ուղեղում, Գասպրինսկի, Ղրիմի, ուրեմն Յուսուֆ Աքչուրա եւ այլն եւ այլն։ Սա նշանակում է, եթե տենդենս շարունակվելուց բացիլ է, ընկնելու է ուրեմն հաստատ միանշանակ ընկնելու է Պովոլժե, ընկնելու է Թաթարստան, որտեղ ասի պանթյուրքիզմի գաղափարախոսությունը ցարիզի ժամանակ ծնվել է, հետո են գնացել թուրքերին գլխի գծել։
Թալիաթ խոստովանություն ունի, ասում է ես մինչև սրանց տեսնելը Ռուսաստանի թաթարներին, բան ես չգիտեի որ մենք ինչ կանենք թուրք, որտեղ ենք թուրք։ Հասկանում եք ոնց է, որից հետո Պանչուրքից տարան, Սերգութովից հետո։ Հիմա ինչ եմ ուզում ասել, հա, այս վտանգը Ռուսաստանին պարտադրելու է ավելի շատ լայնացնել Հայաստանի հետ գործընկերությունը։ Պատմությունից մի բան հիշեցնեմ, քանի որ նաև դա մեզ հպարտություն պիտի բերի, որովհետև պարզվում է 18 թվականին այն թուրքական արշավանքը կաչե, հետո Բաքվի կոմունակոչվածը, որի զորքի հիմնական մասը հայկական ազգային զորամասերն էին։ Բաքվի ջարդերից հետո ուրեմն մի զորքի մի մաս հայկական դետեղ չկար, գնացի ժողովրդի հետ Պարսկաստան եւ այլն, մի մասը Բաքվի կոմունակոչվածի հայկական զորամասի մնացորդացը, որոնք չէին ուզում, ուրեմն հասկանալով թուրքերը, որ շարժվելու են Կասպի ծովի ափով դեպի հյուսիս, Աստրախան, ուրեմն նրանք շարժում են այստեղ, այս զորամասերը մինչև նոյեմբերի 7-ը կռվել են, հայկական զորամասերը, թվում է ռուսները պետք է կռվեին, ինչն էր խնդիրը, Պետրովսկ մինչև, Մախաչկալա կռվել են, այն ժամանակ Պետրովսկ, ինչն էր խնդիրը, որտեղ ազգային խորհրդին պարզ էր Բաքվի, որ թուրքական զորքը արդեն Բաքվից հետո բարձրանալու Հյուսիսային Կովկաս, այնտեղ արմատարությունը ոչնչացնելու, ռուսական տարրերի մորթելու եւ այնտեղ իսլամի պետության բաղադրիչը ստեղծելու, թուրքական պետության, եւ այն մեծ զորքերը մինչեւ ուրեմն նոյեմբերի 7-ը կռվել են, այս մասին շատ քչերը գիտեն, կռվել են դաժան մարտերով եւ չթողեցին որ ջարդը տեղափոխվի, չկարողացան, հետո անտանտան հաղթեց եւ ռուսները Հյուսիսային Կովկասի փրկության համար առաջինը պարտք են 18 թվի մասին Հայաստանի ազգային զորամասերին եւ անտանտին, որտեղ Թուրքիայի հետ այդ բարդության պայմանագիրը ստորագրեցին, զորքը ելավ եւ վերադարձավ թուրքական պետություն։ Մեր դասը եղել է Հայաստանում հեղափոխությունից հետո, բանակը որ տեսնում ենք արդեն իր գեներալիտետով եւ երկրի քաղաքական ղեկավարությամբ, վարչապետի գլխավորությամբ, սա մեծագույն դասն է։ Ստրատեգիական իմաստով Ադրբեջանի բանակին, Ջուրքական, Իսրայելը, նրա ստրատեգիական գենոցիդային դաշնակից պետության հետ հարաբերության մեջ ադրբեջանցիք տեղային նշանակության մարտեր են մղում, ստրատեգիան ոչ մարդ չեն լուծել, ոչ մի, իսկ մենք խփում ենք եւ արնակամ ենք անում, ինչքան գտե ռեսուրսը շատ է, եթե չլիներ թուրքական օժանդակություն, Բաքվում էինք այդ Քուրարաքսյան հանրապետության մեջ, լուրջ եմ ասում, բայց այդ Իսրայելի եւ ուրեմն Թուրքիայի օջակցությունը եւ Վրաստանի բարյացակամությունը մեր վիճակը բավականին բարդացնում են, բայց ասեցի այստեղ ուրեմն մենք կունենանք առաջիկամին պատկերացումը ռուս ըստեղության դաշինքի նման բան է առաջանում Իրան, Հայաստան, Ռուսաստան այս հաշիվների վրա, որը 100%-անոց դաշինք չի, էլի չասեն մեր ստրատեգիան դաշ, սա լավագույն գործընկերություն է հարցերի վրա եւ մի քիչ ավելի, եւ մենք կունենանք, բայց մենք պետք է կռվենք անխափան, խփենք, չլսենք դիվանագիտների խոսքերը։ Հայությունը Հայաստանի հետ ցանցային պետության շրջանակներում է աշխատում, որտեղ յուրաքանչյուր համայնքների մասին է խոսք արդեն Սփյուռքահայության, կամ այսպես ասենք, Հայաստանից դուրս այդ Սփյուռքը հանենք, որտեղ տեսնում եք ինչ քաղաքական մշակութային վերելք եւ ազգային միասնություն առաջացել այդ Սփյուռքեն, ուրեմն հայություն, որ մի հատված ապրում է Հայաստանում, Արցախում եւ Ջավախքում, իր հայրենիքում, բարձր Ռուսաստանում ապրող հայությունը ինչ ոնց ասեմ, ցավով եւ օժանդակության իր հնարավորության մեջ օժանդակում է Հայաստանին, ուրեմն սա այդ հատվածը թողենք, սա մի քիչ զգայուն մաս է։ Երկրորդը նայում ենք Ամերիկա հայությունը, որը Վիլսոնին է գալիս, ես կարծում եմ, որ ցեղասպանչան ճանաչման արշավը, որ կոնգրեսում 100% խփեց, այսինքն էլի ճանաչի, ոնց ճանաչի, էլի չանեն, ուրեմն երկրորդ անգամ նորից քվեարկեն, ուրեմն սրանից հետո երանգը փոխվում է։ Այ ես առաջարկեի, որ Ամերիկա հայությունը քաղաքացին առաջին հետ, որտեղ ուրեմն ձեռնամուխ լինի լավ ուսումնասիրի իրավարար վճիռը, ոչ թե սևրի դաշնագիրը, դե դա հայտնի է, շատ է պարզ տարածքը, իրավարար վճռի գործատրման հնարավորության աշխարհակաղակական, քաղաքական եւ իրավական ասպեկտներ, հատկապես իրավական ուսումնասիրով ամերիկյան օրենսդրության շրջանակում, որտեղ այդ օրենքը ամերիկյան օրենք է եւ իրավարար է, այսինքն անժամկետ է։
Ամերիկայում ամերիկյան իրավաբաններից լավ լեզու, մշակույթ, իրենց ներფერանգներն իմացող, ասիկան հայեր կամ կարող են ոչ հայեր լինել։ Սրանք իրավարար վճի ռուսումնասիրում են եւ ներկայացնում են կոնգրես, ներկայացնում են Սպիտակ տուն եւ այլն։ Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն Թուրքիային կարտ բլանշ են տվել արշավ կազմակերպել, ուրեմն ուր բան արևելք։ Եթե չէ, ուրեմն դուրս չպրտեք ՆԱՏՕ-ին այնտեղից, իսկ եթե հա, չհասկացանք։ Ցեղասպանություն եք, հայասպանություն եք խրախուսում։ Հասկացաք, ես էլ մի բլոկ է, մնացածը տեղում կորոշեն, իսկ Եվրոպայության համար այն է հրաշալի գործ են անում, Եվրոպան դա հեշտ է անել, որտեղ Եվրոպան Բեռլինի կոնգրեսից առաջ էլ հետո էլ անգիր գիտի հայկական հարցը։ Իրենց կարող են բանի տեղը դնեն, իբրև թե խաբար չեն, բայց ստրատեգները լավագույնս գիտեն, անգլիացիներ հատկապես, որոնք նախաձեռնեցին եւ թիկուն կանգնեցին առաջին հանրապետության նախագծին, օգնեցին, բայց չստացվեց։ Ուրեմն այսպես էլ էս աշխատանքը, հա ձեզ Վիլսոնյան Սևրի դաշնակիրը գալիս է քաղաքական ստրատեգական իրականություն Վիլսոնի իրավարար վճռի տեսքով, որտեղ գործնական մասը ստեղ է։